Լոռու մարզի Ազնվաձոր գյուղն այդ անունն ստացել է 1991-ին։ Մինչ այդ եղել ադրբեջանաբնակ ու տարբեր անվանումներ ունեցել՝ Իբրահիմլի, Խանջաղազ, Գյոզալդարա։ Ըստ Լոռու մարզպետարանի պաշտոնական կայքի ամենաքիչ 33 բնակիչ ունեցել է 1831-ին, ամենաշատ 1091 բնակիչ 1979 թվականին։ Համայնքային իշխանությունների տվյալներով այժմ Ազնվաձորը շուրջ 550 բնակիչ ունի, մարզպետարանի պաշտոնական կայքում էլ 370 թիվն է նշված։ 30 տարեկան էր, երբ Բաքվից Հայաստան եկավ, հիշում է Նիկոլայ Բաբայանը։ Սկզբում Ստեփան Ավանում էր ապրում, հետո տեղափոխվեց Ազնվաձոր։ Ուղիղ այդքան էլ անցել է, գյուղի պայմանները սակայն մեծ հաշվով չեն փոխվել։ Ամեն քայլափոխի դժվարություն, որ հաղթահարել է պետք։ Իր ուժերով 250 մետր խողովակ բերել հասցրել է տուն, որ կարողանա ջրով հող մշակել, բերք ու բարիք ստանալ։ Գյուղ եկող ճանապարհն է մատնացույցանում ու կատակում։ Ամեն ինչ ո՞նց է բարձրացել այս գյուղը։ Ո՞ր ճամփով, ո՞թով եք եկել։ Ջրագից չունեք։ Չէ։ Պակաս։ Պադայթ, հա։ Գազը չունեք։ Չէ։ Գյուղն ինչպես անտեսված եղել է, այնպես էլ շարունակում է մնալ։ Հարևան բազումում գազ ունեն, մենք կպած ենք չունենք։ Գյուղական խնդիրների շարքը շարունակում են գյուղամեջում հավաքվածները։ Մարդիկ վարում են, ցանում են, մեկը կարտոշկա, մեկը կուկուրուզ, ճակնդի եղբար, ինչ որ ուզում էր, գյազար էր, այսենք ցանում են, հիմա տրակտոր էր, վարեն, եկա թողել, կվարենք, կցանենք, կզբաղվենք, էլ։ Հիմա չեք վարում։ Ոչ մի հատ, ոչ տրակտոր կա, ոչ չնես գութան կա, ոչ չնես կա։ Գյուղ տեխնիկա չունեք։ Ոչ մի հատ։ Ուրիշ տեղ ճանապարհները սամալյոտը գալիս է իշնում ու թռնում։ Այստեղ իր գոնը ոտով մարդը գալ, ոտը կճարտի մաշինով գալիս է, ոտեղ է։ Բաբշեմ չի էլ եղել, եղեկեսն է ջուր չունի։ Մեկը հարևան է տանից է վերան, մեկը գալիս այս մեր ցենտրալ ենք եղամեջը սատանա վետրոներով, բան տենց էլը յոլլա ենք ընեմ էլ ենք, աթար ենք վարրան, պետ ենք վարրան, տարբեր ձևի մարդ ապտան ենք։ Բայց տեղյակ են վերևներում, որ դուք ջուր չունեք։ Տեղյակ կլեն էլի։ Նալբանդյանը որ կա մեր մարզպետը։ Նրա ժամանակ։ Գնայեք արային ձեզ։ Ես իրան հարց եմ տվել։ Դասի օրինակ մեր ջուղը ոչ բանից չի օգտվում, գազ չունի, ճանապարհ չունի, կարկին ջուր չունի։ Ասա, ուրիշ ինչ ես մզում ասես։ Ասա, բացի գազից, ասի խե, ասա, որովհետև գազ է սա դժվար հաջույքա, մեծ հաջույքա, դուք չեք կարամուց, ու դենց էլ մնաս թղթի վրա։ Ես գյուղ գիտեմ, գազը ամբողջ տարածքում կա գյուղի մեջը, ընդամենը վառում են 15 հոգի, մնացած չեն օգտվում, թող ստեղ էլ եղնի գազ, կարող է պատահի, որ եղավ, կարող է 20 հոգի օգտվի, մնացածը չօգտվի, կարող է 50 հոգի օգտվի, ո՞վ գիտի։ Բա, ես 21-րդ տարում ապրող մարդը, ատար, կներեք էլի, թովի թրիկ եք վարում, մարդ էլ կա, հնարավոր ջունիքով պայլու է թրիկն է չում, որ պեշկ վարում, հետա, չեն թողում, որ դերեք արմիք, սիված սարած մենակին։ Ասմանք բնց հետ կնում, շատ լավ են կնում, ես մարդը որ տուսակյալի կնումա կրեզ պայնը, կրեզ մանը, բոտում անտուն կիղանում, 7 տուն են մտել, 8 տուն են մտել, ոչ մեկին չեն ճարում։ Տարածված ագողություն։ Չի գիտեմ, չի գիտեմ, տարածված ատա։ Իսկ խոշորացման մասին ինչ կարծիքի եք, Լեռնապատին եք միանալու կենտրոնը, դառնա Լեռնապատը։ Նույն մուզիկան է, ինչ կարող է գյուղտան ընդեղ, էլ եմ ունում ենք լիստը, ինչ, ինչնա փոխում, ասատնամ, ինչնա փոխում, լի ասեցի։ Ով գիտե, ոչ մեկը չի գիտե, կարող է Լեռնապատի տրակտանալի պիրիպ տնստել։ Ավելի վատ ընի։ Ավելի վատ, կանեշնա։ Ճամպա չունինք, ջուր չունինք, որ ման, իսկ որ խոշորացրի, էտ ճամպեքը կամ ջրի մասին մտասով դլի, չէ։ Որովհետև մեր գյուղապետն որ չի կարմ էդիք իրա գործի, են կենտրոնի գյուղապետը պտի ասի, հա։ Դասի 10-15 գյուղ կա միասրած, որին հասցնի։
Մարդիկ ապառիկի հույսին են, վերցնում են թոշակ նպաստին գումարը փակում, մի կերպ են յոլագնում, ասում է 74-ամյա Մանուշակ Քոսյանը, ում հանդիպում ենք գյուղի ակումբ գնացող ճանապարհին։ Չափավոր եմ ապրում, ամեն ինչի աշկս չեմ գցում, որ նիսյա անգնեմ։ Բայց գյուղացիք շատ են նիսյա վերցնում։ Վեր են ունը, բա ինչ անեն խեղճ ժողովուրդը։ Թոշակ առնեմ, յոլայմ գնեմ մի կերպ։ Գիտես ինչքան եմ դեղեր օգտագործում, այն նոր էս երկու շաբաթա, որ ոտը եմ կաղնի։ Երեք չորս անգամ դեղ են նշանակ է, որ ոտ եմ կաղնի։ Իսկ այդ դեղերը հեշտ է առնելը։ Գազ բաբշը չունենք։ Կառավարության ղեկավարները մի անգամ մարդ չեն ուղարկում ըստեղ, չեն նայում ըստեղ։ Դե թող ասեն, պահանջեն, էլի ամբողջ գյուղերը կա։ Որ գյուղը գնաց կա։ Բացի այս գյուղից, ի՞նչն է պատճառը։ Բաչեք հետ ակրկրվել, ի՞նչ։ Օհ, մենակ ես գյուղը պետք է ոտի կաղնի։ Գյուղը ոտի կաղնի։ Գյուղը գյուղապետը մտում ինչ անի։ Գյուղապետն ինչ անի։ Գյուղացին ինքը պետք է պահանջի, որ ղեկավարությունն էլ ոտի կաղնի, չեն պահանջում մարդիկ, որովհետև ուղեղները լավ չի աշխատում։ Գյուղում տարածված գողություններն ու ոստիկանության անգործությունը Մանուշակ տատին էլ են մտահոգում։ Դժգոհում է, որ այս ընթացքում 5 միջադեպ է արձանագրվել գյուղում, բայց մինչ օրս հանցագործները հայտնաբերված չեն։ Մի օրվա միջին 3-4 տուն են կտրում։ Ու մի հատ միլիցիան չի հետաքրքրվում, չեն էլ բռնում։ Ի՞նչն է պատճառը։ Ես մնում եմ զարմացած։ Ձեր գյուղում ա։ Հենց ըստի։ Այս տունը վառեցին։ Մի խանութ կար ըստեղ, վառեցին։ Այդ թազատեղը սարքվելա։ Այն տունը վառեցին։ Էլ ինչ, այս գյուղից ինչ սպասես։ Մարդիկ կան առանց աշխատել ու ուզում են ապրեն։ Ոստիկանն ասում է գողին, ասա, ո՞ւմ վրա ես կասկածում։ Ասում եմ, ես էլ ասում եմ, որ եթե գիտեն ամենը, ես կբռնեմ, էլ դու ինչ ես պետք։ Մանուշակ տատի դժգոհություններն այսքանով չեն սահմանափակվում։ Գյուղի ակումբի աղետալի վիճակն է մատնացույցանում ու անցնում հաջորդ թեմային։ Նախակրթարան չունի գյուղը, երեխաները կրթվելու զարգանալու փոխարեն դրսում են մեծանում։ Լսել է, որ իրենց գյուղն էլ է խոշորացման տակ, չափազանց դժգոհ է տարածքային անհարմարություններից։ Ինչ է մտածել մեր կառավարությունը, որ որոշել է մեզ միացնել Լեռնապատին։ Առանց այն էլ վատ վիճակում է գյուղը, միավորվելուց հետո ընդհանրապես կմոռացվի։ Բայց ժողովրդի մասին չեն մտածում։ Ստեղից Լեռնապատ ես մեծ կնիկ եմ, ես 80-ին եմ դոփեմ, հիվան տալիս, պլաստիկ օպերացիա սաղ, սենց գնալ դեմ Լեռնապատ, ինչով, թոշակի փողով, գնամ եմ էլ ընդի օչերը տլի, կաղնեմ, ընկնեմ, մեռնեմ, ես անընդհատ վատանում եմ, հա։ Էդ են ուզում ժողովրդիցը, որ մնացած մարդիկ էլ մեռնեն, էն առանց են մեր ազգը կտորվում, այլի, որն էլ փախչում աստեղից, ինչը միացնեն։ Իսկ միացնում են կարան, բազում են գոնյա միացնեն, ոչ թե Լեռնապատի, Լեռնապատի հետ ճամփեն էլ չգիտեմ։ Վանիկ Սաֆարյանի երեխաները բազումի մանկապարտեզ են հաճախում, ով մեքենայով, ով այլ ճանապարով երեխաներին հասցնում են բազում։ Գյուղում ունենալու դեպքում ինչ խոսք, ավելի շատ երեխաներ կհաճախեին մանկապարտեզ։ Բազում գեղն են կան, շատեր է կան, էլի, որ կեսը տանում են տարում մարում, հենց հիմա նախդի 4 հոգի գնացող կան։ Լա եթե գեղեմ էլի, շատերն եկը տան էլի, պրոստո մարդիկ կան, որ խոսքի ավտո չկա, կամ ինչ-որ մի հատ հարմարություն չկա, ընդեղի գեղը տանելու համար, դրա համար չեն տանում, էլի։ Ազնվաձորի գյուղապետ Նարեկով Սեփյանի կարծիքով նախակրթարանն իհարկե կարևոր է, բայց ոչ առաջնահերթություն, 10 միլիոն դրամ բյուջեով համայնքում ավելի հրատապարծեր կան, ինչպես օրինակ գյուղի գազաֆիկացումը։ Անհրաժեշտ 60 միլիոն դրամը գյուղը չունի, սրան գումարած նաև օպերատորի կողմից համայնքը ոչ շահավետ դիտարկել է։ Գազպրոմն է հիմնականում այդ ուղությամբ, ասենք, աշխատում, իրան ինքը շահավետ չի համարում 60 միլիոն դրամ ներդրում անի մի համայնքում, որտեղ ըստ Գազպրոմի շահառուների թիվը կարա քիչ լինի, այսինքն ինքը շահավետ չի համարում։ Այստեղ անհրաժեշտ է պետական աջակցություն, որովհետև եթե շահավետ չի, դա նշանակում է մենք ընդհանրապես չենք ունենալու գազ։ Խնդիր ներկայացվել է նախկինում և հիմա էլ կառավարությանը։ Վերջերս էլ ես չեմ կարծում, որ մանկապարտեզի անհրաժեշտությունը կա մեր գյուղում, որովհետև դա այն հիմնախնդիրը չի, առաջնային խնդիրների չի։ Ես կարծում եմ, որ մեր համայնքի երեխաների թիվը այդքան մեծ չի, որպեսզի մենք մանկապարտեզ ունենանք, մանավանդ մեր բյուջեն թույլ չի տա ունենալ մանկապարտեզ, որովհետև մոտավորապես 6 կամ 7 միլիոն դրամ ամեն տարի մանկապարտեզի վրա գումար ածախսվելու։ Ունենք ջրի հետ կապված, ջրագծի հետ կապված խնդիր նաև, մոտավորապես 70%-ն է, որ ջուր ունի համայնքում, 30%-ը չունի, բայց կարծում եմ, որ այս տարի կկրճատվի այդ թիվը նաև։
մոտ 10-15% եւս կապահովենք։ Մասնակի ուրեմն փոսալացումներ են կարել, բայց դա եւս մեծ գումար ապահանջում։ Անցած տարի արել ենք մի միջհամայնքային ճանապարհ, այս տարի երկրորդ միջհամայնքային ճանապարհը, որոնք սելավների պատճառով խիստ վնասված էին ու համայրան անցանելի։ Երկու ճանապարհները մենք կարողացանք անել, բայց կենտրոնականը ներկայացրել ենք հրատապ ծրագրով, որպես համայնքի խիստ անհրաժեշտ, ասենք, կարիք, արձագանք չկա դեռ։ 2019-ի փետրվարին Լոռու մարզկենտրոն Վանաձորում կայացած բիզնես ֆորումից ամբողջ մարզից միայն Արդվի գյուղն է, ուր ներդրումային ծրագիր է իրագործվելու։ Ըստ էության, մյուս գյուղերին ֆորումը ոչինչ չտվեց՝ աշխատատեղեր ստեղծելու, գյուղացուն գյուղում պահելու եւ սոցիալական զարգացումը թեթեվացնելու տեսակետից, ասում են Արեքով Սեփյանը։ Ցանկացած համայնքում, որպեսի մարդուն շահը գրգռես, որ նա այդտեղ բնակվի, այդ միջավայրը պետք է ապահովել, այդ անհրաժեշտ բաները, որը նրան ջուր, գազ, ասենք, ճանապարհ եւ այլը, դրանք են անհրաժեշտ բաներն են, որը մարդուն չի ստիպի որպես ինքը ստեղից գնա, էլի։ Համագյուղացիների պես գյուղապետն էլ է դեմ խոշորացմանը, ունի իր հիմնավորումները։ Յուրաքանչյուր գործընթաց, այդ թվում եւ խոշորացումը, պետք է առաջին հերթին բնակչի շահը հաշվի առնի։ Առանց լսելու մարդկանց որոշել խոշորացնել ճիշտ չէ։ Բազմաթիվ հարցեր կան, որ պատասխաններ են ակնկալում։ Հուսով է, որ առաջիկա քննարկումների ժամանակ վերջապես կիմանա, ինչու են Վանաձորի փոխարեն միանում Լեռնապատին։ Բնակչությունը յոգ չի ուզում խոշորանա, նախկին իշխանությունների ժամանակ դա արվեց առանց ժողովրդի կամքը հարցնելու, այս անգամ ես չգիտեմ կհարցնեն թե չէ, բայց փաստորեն նախատեսվում է խոշորացում, դեռ չհարցրած էլ, ինչ խոշորացումը չի կարա նպաստի, ասենք, համայնքի զարգացմանը, իմ կարծիքով, իմ սուբյեկտիվ կարծիքով, դա կարա աշխատի արդեն զարգացած համայնքներում, իսկ զարգացող համայնքների համար դա զարգացման որևէ տենդենս չի կարող ապահովի։ Իսկ այն, որ այ այս աշնանը փաստորեն նոր խոշորացում է ու ձեր գյուղը բազումը միանում է Լեռնապատին, դա պասին ու կենտրոնը Լեռնապատն առնելու աշխարհագրորեն ընդունելի տարբերակը։ Ոչ, ոչ, մենք դա քննարկել ենք, ասենք ենթադրենք, մենք արժույթ այդ սահման ունենք, բայց որևէ ճանապարհ չի կապում այս արժույթին, ինչա նշանակում, մանավանդ Լեռնապատին։ Այսինքն մեր աշխարհագրական դիրքը թույլ չի տալիս գոնե որ մենք ասենք այդ ձևով խոշորանանք, եթե նույնիսկ խոշորացում կա, ես կարծում եմ, որ ավելի ճիշտ կլիներ, որ ասենք բազում Ազնվաձոր ենթադրենք միանար քաղաքին, Վանաձորին, բայց այդ դա բացառված է, կարծես թե, ու վերջնական տարբերակը միանալ Լեռնապատին, փամբակ եւ այդ թևի, ասենք փնջի, փունջ, որ նախատեսվում է դսեղին միանա, ես ճիշտ չեմ համարում։ Լավ, իսկ հիմնավորումը ո՞րն է, ասենք կառավարությունը ո՞նց են հիմնավորում, ինչից ելնելով են որոշել այդ համայնքները միավորել։ Ես չգիտեմ տրամաբանությունը դրա ո՞րն է, ինչու հենց այդպես, դրա պատասխանը ես չունեմ, կարծում եմ նոր քննարկումներ կլինեն կփորձ, ինչու հենց այդպես։